գալիս է իմ տղան պերաշկի է ուզում, կարտոֆիլով պերաշկի կամ հայերեն ասենք կարկանդակ։ Իհարկե մի քիչ ժամանակատար է, գիտեք բոլորդ էլ, եթե պատրաստել եք, եթե չեք էլ պատրաստել, վստահ եմ կերել եք կամ տեսել եք ոնց են պատրաստում, բայց եկեք համաձայնենք, որ շատ համեղ մի բան է, որ երեխան ուզում է, թեկուզ եւ ժամանակատար է, պետք է պատրաստենք։ Եվ իրոք քանի որ շատ զբաղված եմ վերջերս հատկապես, սովորաբար ավելի հաճախ էի պատրաստում։ Մի ժամանակ, որ ասեմ եւի ամեն 3-4 օրը մեկ պերաշկի էի թխում, ու եթե ամեն օր թխեմ, ամեն օր կուտի, բայց ամեն օր չեմ հասցնում թխել։ Հիմա այն օր ինձ ասում են, հայկական ալիքի համար չես ուզում պերաշկի, պոնչիկ, լամաջու պատրաստես, իրա սիրած բաները, ասի դե լավ, պերաշկիով կսկսենք։ Կարկանդակ։ Ինձ համար որ ասում են կարկանդակ, ես պատկերացնում եմ մաշինկայի կարկանդակներ են, որ տատիկ պապիկի համար թխեց, արջի հետ ուղարկեց։ Ու պատկերացնում եմ, որ փոքր էի, պատկերացնում եմ կարկանդակը լինում է ոսկեգույն, փայլուն, շատ փափուկ ու շատ համեղ։ Հիմա մեր կարկանդակները ոսկեգույն փայլուն չեն լինելու, որովհետև թխված չեն։ Դա էլ մի օր ցույց կտամ, դա իմ սիրած տեսակներից է, թխված կարկանդակը։ Սա էլ տապակած է բուսական յուղով, ձեթով տապակում ենք, շատ համով է, գիտեք, ով էլ չգիտի, հուսով եմ կփորձի, կտեսնի։ Արագ ինչը մեզ պետք։ Մի ձու է պետք։ Տեսնեմ խառնելիքներս բերել եմ, այո։ Ձու է պետք, մածուն է պետք։ Ես համել թթվասեր եմ դնում, շատ համեղ է լինում թթվասերով։ Ամեն ինչը սենյակային ջերմաստիճանի պարտադիր։ Ու մի անգամ հիշում եմ, այս թթվասերն էլ ավելացնում եմ, որովհետև ավելի խմորը, ոնց ասեմ, փափլիկ ու ավելի մի քիչ ուղղայնություն է ավելացնում ու շատ ավելի համեղ է դառնում։ Ասում էի, որ մամաս մի անգամ պերաշկի էր թխել ռաժանով, եթե գիտեք այդ կաթի սերով, ու որ ասեմ դրապես համով պերաշկի ես դեռ չեմ կերել։ Իհարկե իմ թխած ավելի համեղ է, կատակ եմ անում, բայց իրոք շատ համեղ է, խմորը ոչ թե կծվում էր, այլ մի տեսակ ոնց որ փխրվում էր վերանիդ մեջ։ Հիմա փորձենք այդպես փխրվող կարկանդակ պատրաստել, մածուն ենք ավելացնում, թթվասեր, յուղայնությունը կապ չունի իրականում, բայց եթե յուղոտն եք օգտագործում, խմորը շատ ավելի համեղ ու փափուկ է ստացվում։ Սրանք իրար հետ մի լավ խառնում ենք ու եթե մածունը շատ ավելի պինդ է, խիտ է, մի քիչ էլ ջուր ավելացրեք։ Ես չեմ ավելացրել, որովհետև մածունը ջրիկ մածուն է։ Սա խառնում ենք, աղ ենք ավելացնում։ Աչքաչափով եմ միշտ անում, բայց բաղադրատոմսը ավելի մանրամասը կգրեմ։ Մի քիչ շաքարավազ ենք ավելացնում, այսպես ասած համերը բալանսի է բերում։ Սա էլ ենք խառնում։ Մի քիչ սոդա եմ ավելացնում, մի քիչ էլ փխրեցուցիչ։ Փխրեցուցիչը մի անգամ մամայիս հետ խոսում էի, ասում է, այն փոշին, որ ուղարկել էիր, ոգևորվեցի, ահագին սոդա ավելացրեցի։ Տեսնեմ ինչ ա լինելու, բայց ված չի լինի։ Ասում եմ այն փոշին, որ ուղարկել էիր, մի անգամ պերաշկի թխեցի, բոլորը զարմանում են, ասում են ինչ ես գցել այդ պերաշկու խմորի մեջ, որ այդքան լավն է ստացվել, փխրեցուցիչ է ավելացրել։ Մի քիչ էլ փխրեցուցիչ եմ ավելացնում։ Մի հատ էլ խառնում ենք ու կարող ենք ալյուրը ավելացնել ու խմորը հունցել։ Խմորն էլ պետք է ստացվի փափլիկ չկպչող խմոր։ Դրա համար ալյուրը ավելացնում ենք ըստ դրա։ Չեմ հիշում, որ տատիկս երբևիցե բաղադրատոմսով պերաշկի թխեր։ Բայց մոտավոր չափերով էլ գլուխ կհանեք, շատ հեշտ պատրաստվող մի բան է։ Հիմա ալյուրս ավելացնեմ, խմորս հունցեմ ու մնացածը արագ կանենք։ Խմորս պատրաստ է, չկպչող փափուկ խմոր, աշխատեք շատ ալյուր չավելացնեք, բայց այնպես լինի, որ կարողանաք խմորի հետ աշխատել։ Մի թեթև ալյուր եմ անում ամանի մեջ, հենց ամանի մեջ էլ կդնեմ, սրբիչով ծածկում ենք, թողնում ենք հանգստանա։ Այդ ընթացքում
կարտոֆիլը մառանից, մառան չնենք մենք, գարաժից բերում ենք, կլպում ենք, եփում ենք, արդեն խմորն էլ պատրաստ կլինի ու ցույց կտամ, թե ոնց ենք համեմում, շատ անսովոր ձևով եմ համեմում, ցույց կտամ։ Կարտոֆիլս պատրաստ է։ Ու եթե մերոնք նորմալ ուտող խմող երեխաներ լինեին, սիրուն սոխարած կանեի, ոնց որ տատիկս էր անում, կավելացնեի կարտոֆիլին, մի քիչ չոր կանաչեղեն, տատիս ռեհան էր դնում, մի քիչ չոր սամիթ էր դնում, մեկ-մեկ էլ ամառն էլ թարմ համեմ էր դնում ու թարմ սամիթ էր դնում։ Հիմա, քանի որ մերոնք այսպես ասած պոզով պոկով ուտող են, ես սոխարած չեմ անում, մի ժամանակ, ջահել ժամանակ, չէի ալարում, ինձ համար հատուկ մի փոքր սոխարածով նորմալ մարդավարի անում էի, ենքան որ հավեսս, ենքան որ նավսս կոտրեի, հիմա իրենց համար, ու դուք հեչ պարտադիր չի ես նույն ձևով անեք, արկա երիքա վրթացնես, կարակն եմ դնում, որ հալվի, ու համեմունքներ եմ ավելացնում, տեղը տեղին համեմում եմ իրականում սոխ ու սխտորի փոշի եմ դնում, որ իրեն գաղափար չունեն, հիմա նոր տեսախցիկի ետևում գտնվող տղամարդ, իմացա, որ սոխ ու սխտորի փոշի կա մեջը, չեն սիրում, ասելով, թե համը լավը չի, սոխի համը լավը չի, բայց ոնց կարող է սոխի համը լավը չլինի, են էլ այս տեսակ ուտելիքի համար, աղ եմ դնում, այդ սոխը սխտորի փոշին եմ ավելացնում, սև պղպեղն եմ դնում, կարմիր տապտեղ շատ քիչ եմ դնում, որտև հիմա բեկն ու արքան են շատ սիրում ես բերաշկին, քիչ եմ ավելացնում, այնքան որ շատ թեթև, կորիանդր եմ ավելացնում, հիմա կասեք չեն ուտում, այսքան համեմունք դրեցիր, հա, որ գնում քիչ այդ կարտոֆիլը սովորական կարտոֆիլի պյուրեից տարբեր լինի, շատ չնչին ու շատ լավ փշրած ռեհանի փոշի եմ դնում, չոր ռեհան է ավելի, ճիշտ լավ փոշի եմ անում, հա տղես։ Մի քիչ էլ սամիթի փոշի եմ անում, էլի շատ լավ տրորում եմ, որ փոշի լինի, չզգան, ու մի քիչ էլ քրի եմ ավելացնում, շատ լավ համ է տալիս ու սիրում են իրենք։ Օ, պապրիկա էլ եմ դնում, գույնը կարմիր լինի, շատ կարևոր է, որ կարտոֆիլի գույնը կարմիր լինի։ Պապրիկայի ամանը չգտա, տոկմակի մեջից եմ դնում։ Սա մի լավ խառնում եմ, մինչև համատար լինի ու պատրաստ է։ Իհարկե աղն եմ մի հատ կտեսնեմ ոնց է, ոնց չի։ Ու միջուկը պատրաստ է, խմորս էլ արդեն լավ հանգստացել է։ Հաջան։ Ուզում ես խառնես, այո, զգուշ օքե տղես։ Կարտոֆիլը պատրաստ է, աղը տեսա, համը տեղն է, աղը տեղն է, համը տեղն է։ Մի կողմ ենք դնում ու անցնում ենք մեր խմորին։ Խմորն էլ լավ հանգստացել է։ Եվի 4 մասի կբաժանեմ։ Հետո, եթե ուզում ենք բոլորը հավասարաչափ լինեն, կտրիչով ենք կտրում։ Եթե չեք ուզում բոլորը հավասարաչափ լինեն, կարող եք այսպես ընկույզի չափով, այսպես գնդիկները վերցնել, այդպես ձեռքով բացել, այդ ձևով պատրաստել։ Բայց ես
Ուզում եմ հավասարաչափ լինի։ Mom, I turned it to a ball. Ու այս չօգտագործողները հələ որ փակում ենք սրբիչով, որ վրան կեղև չլինի։ Mom, look, I made a ball. Կերտող ես, համովա։ It's a meatball. Մի հատ գունդ ենք անում այսպես։ Papa, look. Ձեթը սկսել եմ տաքացնել իմիջայլոց, մոռացա ասեմ։ Papa, it's a meatball. Try it. Պապան չի կարող հիմա տղես։ Ու բացում ենք ոչ շատ բարակ, ոչ շատ հաստ։ Չգիտեմ քանի սանտիմետր ասեմ, մոտավորապես ցույց կտամ կտեսնեք չափը։ Ու կտրիչս էլ մեծն եմ անելու, որ արագ վերջացնենք։ Եթե ժամանակը լի ու բոլ է, կարող եք ավելի փոքր սիրուն ավելի չափի անեք։ Yummy. Իմ երեխաները չեն համբերում, առնակը այսօր արդեն մեծ ախորժակով սպասումների մեջ է երեխեն։ Mom, what day today? What day? What? Շաբաթ։ Not. What day today? Շաբաթ, մի քիչ հաստամ, մի քիչ էլ բացեմ։ Լավ է, մի հատ սեղանից առանձնացնում դնում ենք, հետո ենք սկսում կտրատել, որտեղ եթե սեղանի վրա թողնենք ու կտրատենք, կփոքրանա խմորը, քաշվում է ոնց որ։ Ու արդեն գիտեք, չէ՞ մնացածը ոնց է։ Ով չգիտի, ով չի տեսել, ոնց են տեղաշտում պատրաստում կամ ուտում։ Փոքր ժամանակ այնքան շատ էի սիրում սրանք ես կտրատեի, տատիս բաժակով էր կտրում։ Արքա, մի երկի տղես, կամ գոնե նորմալ երկի։ Սրանք ես խմորները հավաքում ես մի կողմ ենք դնում, հետո էլի կբացենք։ Բոլորը սրանք ամենավերջում եմ անելու, այսպես բանում, ու առանձին կողմ եմ դնում, չեմ միացնում նրանց, որտեղ սրանք ավելի ալյուրոտ են, ավելի պինդ կլինի, եթե արքա մի հատ մատիկներով մի կպի, ուրա կթալես, ու ձեթը ստուգելու համար պատրաստ է պատրաստ չի, փոքր խմոր ենք դնում մեջը, եթե լավ արագ բարձրացա, ուրեմն պատրաստ է, չգիտեմ, իմը պատրաստ չի, ոնց որ, հա, պատրաստ չի, դեռ նոր եմ դրել տաքանա, մինչև պերաշկիները պատրաստում, թող մաման անի, հա, դու ես ուզում անես, արա, արքա, մի քիչ արագ տղես, մարդիկ սպասում են, ապրես, կենտրոնում դնում ենք, մի քիչ եղա, մի քիչ էլ դնեմ, ծայրերը լավ ամրացնում ենք այսպես, եթե հանկարծ կպչուն լինի, մի քիչ ձեռքը, մի րոպե, ստավ մի քիչ ալյուր դնեմ, մատները ալյուրի մեջ ենք թաթախում ու այսպես կպցնում ենք։ Եթե ալյուր չեք ուզում օգտագործել, մեկ-մեկ գիտեք ինչ եմ անում, մի քիչ ձեթոտ եմ անում ձեռքերս, ալյուրի փոխարեն, այդպես շատ ավելի լավ է լինում, այդ վառած ալյուրի բանն էլ չի լինում հետո ձեթի մեջ։ Այսպես դնում սեղանի վրա։ Ինչ բարդ բան եմ ցույց տալիս հիմա ես։ Մի հատ առաջինը կարն եմ սեղմում, որ լավ ամրանա, հետո նոր կողքերն եմ անում, այսպես։ Կարկանդակը պատրաստ է։ Հիմա չեմ տապակի, կսպասեմ ձեթս մի քիչ էլ տաքանա ու մի քանի հատ կանեմ այդ ընթացքում։ Կարող եմ ես վերցնեմ տղես։ Mom, we take turns, yeah? Yeah, we take turns. Now mom's turn. Now it's my turn. Yeah. Ձեթը տաքացավ ու ձեթի տաքությունը շատ կարևոր մի բան է այս կարկանդակները տապակելու գործում։ Կարևոր է որ ճիշտ ջերմաստիճանի մեջ լինի, առաջի 1-2 հատից հետո կարող եք այսպես ասած կարգավորել ջերմաստիճանը։ Եթե շատ տաք եղավ, մի անգամից կվառվի, այդ կարի մասը հնարավոր է հում մնա։ Եթե ճիշտ ջերմաստիճանի մեջ եղավ, ճիշտ կթխվի։ Առաջին դնում ենք դեպի այս կարի մասը դեպի ներքև։ Ու արդեն երևի վստահ եմ մնացածը գիտեք ինչ ենք անում։ Կարմրում է մեր ուզած չափի, եթե պետք է ջերմաստիճանը իջացնել, բարձրացնել, իմը էլեկտրական է, ես ժամանակ առ ժամանակ փոխում եմ ջերմաստիճանը, մեկ-մեկ շատ ուժեղ է տաքանում, սկսում է վառել է։ Իսկ գազով երևի թե ավելի հեշտ կլինի։ Ու
այսպես տապակում ենք։ Ես ամի հատ էլ փոշին կպատրաստեմ պղպեղով աղով, առնակի սիրած փոշին ու մեր այսօրվա նախաճաշը չէ, ճաշը պատրաստ է։ Պերաշկու լավը էդ է, որ եթե պերաշկի եմ թխում, այդ օրը ոչ մի բան չեմ եպում, ուտում կշտանում են բոլորը։ Ձեթս երևի մի քիչ էլ պետք է թողնեի տաքանար, բայց օքեյ է։ Mom, Հաջան։ you're done. No, I'm not done yet. Almost. Բնական է ձեթի մեջ ենք տապակել, նշանակում է անձեռոցիկի վրա եմ դնում, այդ ավելորդ ձեթը վրայից դուրս գա։ Ու դեռ շատ ունեմ պատրաստելու, բայց երևի մեր նկարահանումը կվերջացնենք։ Երեխաներս մի կուշտ հաց կուտեն, ասել է պերաշկի կուտեն։ Ու մի հատ արագ ցույց տամ այդ փոշին, որ պատրաստում են, չգիտեմ ճիշտ ձևով են պատրաստում, ինչպես որ այդ բաներում են պատրաստում, մի քիչ ծակվեց, երբ որ այդպես լինում է, երևի նախ սոդան ավել լցվեցի, բայց դա հնարավոր բան է, որ խմորը թեթևակի բացվի, կարտոֆիլը դուրս գա մեջից, երբ որ խմորը շատ է հասունանում, շատ է ուռում, դրանից է լինում, դրա համար խմորը չենք թողում շատ երկար հասունանա, ընդհանրապես եմ ասում, այդ փոշու մասին էի ասում, աղ եմ դնում, մի պտղունց կիտրոնի, լիմոնի աղ ենք դնում, կիտրոնի աղ են ասում, մի քիչ սև պղպեղ եմ դնում ու գծում մռու տակտեղ։ Ու ես ամենը իրար խառնում եմ, առնակը սրանից չի կշտանում, այնքան շատ է դնում, որ սկսում ենք արդեն, որ պրոբլեմ է ունենում մեր հետ։ Ահա, սա էլ մեր փոշին պատրաստ է, գնամ այդ վառվող կեց կլտացող կարկանդակին դուրս բերեմ։ Արնակ ջան, տղես պատրաստ է, սա մի կողմ կդնեմ, մի վարկյան, եթե հանկարծ ձեր ձեթը արագ տաքանում է, նշանակում է ամանն էլ շատ բարակ եք վերցրել, իմը բարակ չի, ուղղակի ասում եմ ինչից կարող է լինել։ Այնպես որ հաստ տակով ամանի մեջ կարելի է խորհուրդ կտայի ոնց որ տապակել։ Սա մեր թմբլիկ, բմբլիկ, տաքա տղես։ Okay։ Ու ասեմ, որ մաշինկայի կարկանդակներից էլ շատ համեղ են սրանք։ Արնակ ջան, լիի թեցել կան չի տղես։ Այսքան բան, բաղադրատոմս կգրեմ։ Շատ համեղ է, շատ։ Անտիր։ Բաղադրատոմսը կգրեմ տեսահոլովակիների թիվում, համել բլոգում կդնեմ։ Ով չի պատրաստել, թող փորձի անպայման։ Եկեք արվես, եկեք ես կողմը։ Տաքա, այս կողմինները սարած են։ Այդքան բան, կտեսնվենք շուտով։ Հա, չմոռանաք բաժանորդագրվել և տարածել։ Ես ատղես փոշին։ Լիլիթ։ Արի արվես, պատրաստ է պերաշկի։ Իմանա, որ երբ ուսերից Պարտուշողուն կնքշանքնեմ հիշում Իմ նուր մատները տարապում ծավով Դարնում են այնպես կնքուշ ու վայրի Ես չէի ուզի, որ իմ Մի ամիս է իմ տղան պերաշկի է ուզում, կարտոֆիլով պերաշկի կամ հայերեն ասենք կարկանդակ։ Իհարկե մի քիչ ժամանակատար է, գիտեք բոլորդ էլ, եթե պատրաստել եք, եթե չեք էլ պատրաստել, վստահ եմ կերել եք կամ տեսել եք ոնց են պատրաստում, բայց եկեք համաձայնենք, որ շատ համեղ մի բան է, որ արագ ինչը մեզ պետք։ Մի ձու է պետք։ Տեսնեմ խառնելիքներս բերել եմ, այո։ Ձու է պետք, մածուն է պետք։ Ես համել թթվասեր եմ դնում, շատ համեղ է լինում թթվասերով։
ամեն ինչը սենյակային ջերմաստիճանի պարտադիր։ Ու մի անգամ հիշում եմ, այս հատվածերն էլ ավելացնում եմ, որովհետև ավելի խմորը, ոնց ասեմ, փափլիկ ու ավելի մի քիչ ուղղայնություն է ավելացնում ու շատ ավելի համեղ է դառնում։ Ասում էի, որ երեխան ուզում է, թեկուզ եւ ժամանակատար է, պետքա պատրաստենք։ Եվ իրոք, քանի որ շատ զբաղված եմ, վերջերս հատկապես, սովորաբար ավելի հաճախ էի պատրաստում։ Մի ժամանակ, որ ասեմ, եւի ամեն 3-4 օրը մեկ պերաշկե էի թխում, ու եթե ամեն օր թխեմ, ամեն օր կուտի, բայց ամեն օր չեմ հասցնում թխել։ Հիմա այն օր ինձ ասում են, հայկական ալիքի համար չես ուզում պերաշկի, պոնչիկ, լամաջու պատրաստես, իրաց բաները, ասի դե լավ, պերաշկիով կսկսենք։ Կարկանդակ։ Ինձ համար որ ասում են կարկանդակ, ես պատկերացնում եմ մաշինկայի կարկանդակներ են, որ տատիկ պապիկի համար թխեց, արջի հետ ուղարկեց։ Ու պատկերացնում եմ, որ փոքր էի, պատկերացնում եմ կարկանդակը լինում է ոսկեգույն, փայլուն, շատ փափուկ ու շատ համեղ։ Հիմա մեր կարկանդակները ոսկեգույն փայլուն չեն լինելու, որովհետև թխված չեն։ Դա էլ մի օր ցույց կտամ, դա իմ սիրած տեսակներից է թխված կարկանդակը։ Սա էլ տապակած է բուսական յուղով, ձեթով տապակում ենք, շատ համով է, գիտեք, ով էլ չգիտի, հուսով եմ կփորձի, կտեսնի։ Մամաս մի անգամ պերաշկի էր թխել հրաժանով, եթե գիտեք այդ կաթի սերով, ու որ ասեմ դրապես համով պերաշկի ես դեռ չեմ կերել։ Իհարկե իմ թխած ավելի համեղ է, կատակ եմ անում, բայց իրոք շատ համեղ է, խմորը ոչ թե կծվում էր, այլ մի տեսակ ոնց որ փխրվում էր բերանիդ մեջ։ Հիմա փորձենք այդպես փխրվող կարկանդակ պատրաստել, մածուն ենք ավելացնում, թթվասեր, յուղայնությունը կապ չունի իրականում։